ուրիշի քարոզարշավը քո քարոզարշավը չէ, այդպես չի գրած բառացիորեն, բայց գրած է թե լավ կլինի չգնաք չմտխլեք էլի չփորեք, դուք պատկերացնեք մի քաղաքական ուժ է ելնի կրա մյուսի քարոզարշավը սկսի խանգարել, այն մեկը մյուսի, եթե քարոզարշավը ձև չէ ընդհանրապես, համարում եք, որ դա մեթոդ չէ, բա ինչի եք ձեր տեխնազուի տրոշը համարը ձեռներդ գնում ուրիշի ուրեմն քարոզարշավին քարոզարշավը խոչընդոտելու, եթե օրինակ այդ Սուրեն Պապիկյանը իր խմբով մտել է ինչ-որ մեկի մասնավոր պոստանը, ասենք Հայաթն է մտել, որտեղ կարտոլ է ցանած, լոբի է ցանած, էլ ինչ կա, կուկուռուզ է ցանած, կոֆե է ցանած, կիվի է ցանած եւ սկսել է տրորել ցանքսերը, սեփականատերը իրավունք ունի ելնել մի հատ ասել քելեք ստեղից, երկրորդ անգամ օդ կրակել, ոստիկանություն կանչել, ասել ազատեք էլի իմ պոստանը Բայց հրապարակային վայրում, համայնքի տիրույթում, տարածքում, ճանապարհին, ուրիշի քարոզարշավի հետ ինչ գործ ունեք։ Պողոսի քարոզարշավին Պետրոսը չպիտի միջամտի։ Երբ միջամտում է, դա կարող է խանգարելու տեսք ունենալ, կարող են գնալ դիտել, հա, օքեյ։ Բայց երբ ուրիշի հանրահավաքին գնում եք մեկ ուրիշ մրցակից քաղաքական ուժի տրոշներով, հենց այնպես թեկուս կանգնում եք, դա խոչընդոտել է։ Էլ չեմ խոսում այն մասին, որ չթողնենք առաջ գան, արգելենք տեղաշարժը աղմկենք այս մարդիկ չքարոզեն իրենց մտքերը մի պատկերացրեք 19 քաղաքական ուժ մեկը մեկի դեմ սկսի նման բաներ անել այդ դեպքում պետք է ասեք թե ինչի եք ընտրել ժողովրդավարական մեթոդը ընտրությունների ովքեր խոչընդոտում են նրանց եմ դիմում հա կամ էլ Սամվել Կարապետյանը որի կուսակցության տրոշով եւ համարով այդտեղ ներկա էին մարդիկ այդ բանի մեջ պետք է ասեմ որ դա մեզ հետ կապ չունի Մեզ վարկաբեկելու համար են էլի, հա, այդ տրոշները, բացականչությունները, կոչերը, բաները փորձել են մեզ հետ նույնականացնել, բայց մեզ հետ կապ չունեն այդ մարդիկ։ Ճիշտ է, մեր տրոշներն է եղել իրենց ցերկը։ Հասկանում եք, ինչ աղմաղտրություն է ստացվում։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։